Փետրվարի 19-ին ժամը 19:40-ի սահմաններում Խնածախ գյուղի մոտակայքում ծնահյուսի պատճառով ՊՆ ՈՒԱԶ մակնիշի ավտոմեքենան գլորվել է ձորը, ինչի հետևանքով մահացել են պայմանագրային զինծառայողներ Զորան Հրանտի Արզումանյանը եւ Զորակ Սամվելի Երանոսյանը։ Երկու զինծառայողներ տարբեր վնասվածքներով տեղափոխվել են Կայազորային հոսպիտալ։ Վնասվածքներ ստացած զինծառայողների վիճակը գնահատվում է բավարար, կյանքին վտանգ չի սպառնում։ Մեքենայի անձնակազմը եղանակային չափազանց վատ պայմաններում փորձելով ստորաբաժանման մյուս զինծառայողներին օգնության հասնել, խնդիրը կատարելու համար ցուցաբերել է անձնուրացություն, ցավոք սրտի։ Դժբախտ պատահարի հետևանքով վերոհիշյալ զինծառայողները մահացել են։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը եւ զորակցություն հայտնում դժբախտ պատահարի հետևանքով մահացած զինծառայողների ընտանիքների անդամներին, հարազատներին եւ ծառայակիցներին։ Ասված է ՊՆ-ի տարածած հաղորդագրության մեջ։ Քիչ առաջ ավարտվել է Փաշինյան-Բլինքեն-Ալիև հանդիպումը։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է կատարվել խաղաղության պայմանագրի նախագծի շուրջ աշխատանքների ընթացքին։ Տարածաշրջանային տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջապակմանն ու երկու երկրների միջև դելիմիտացիայի իրականացմանը համաձայն Պրահայում ձեռք բերված պայմանավորվածության։ Ադրբեջանի ղեկավարը լրագրողների հետ զրույցում ներկայացրել է քննարկումից մանրամասներ խոսել իրենց պահանջների մասին։ Հանդիպումը կառուցողական էր։ Խաղաղության պայմանագիրը պետք է հիմնվի միջազգային նորմերի եւ սկզբունքների վրա, իսկ Ղարաբաղի վերաբերյալ որևէ դրույթն այդտեղ անընդունելի է։ Երեք օր առաջ ստացել ենք Հայաստանի պատասխանը մեր առաջարկներին։ Հայաստանի դիրքորոշման մեջ առաջին հայացքից առաջընթաց կա, բայց սա բավարար չենք համարում։ Մենք առաջարկել ենք Հայաստանին հայ-ադրբեջանական սահմանին հսկիչ անցակետ տեղադրել։ Եթե խոսում ենք դելիմիտացիայի մասին, ապա այդ հսկիչ անցակետերը պիտի տեղադրվեն նաև Լաչինի ու Հայաստանի միջև, ասել է Իլհամ Ալիևը։ Հիշեցնենք, Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակում տեղի էր ունենում ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանի, ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպումը։ Վերջին օրերին Ադրբեջանի հարյուրավոր քաղաքացիներ բախվել են աննախադեպ երևույթի՝ Արաբական Միացյալ Էմիրությունների դեսպանատունը հղում անելով իրենց երկրի արտաքին գործերի նախարարությանը միգրացիոն ծառայությանը։ Հրաժարվում է ադրբեջանցիներին մուտքի վիզա տրամադրել։ Այս մասին հայտնում են ադրբեջանական ԶԼՄ-ները։ Ավելին, Ադրբեջանի բազմաթիվ քաղաքացիներ հանկարծակի հայտնվել են ԱՄՆ միգրացիոն ծառայության սև ցուցակումը, ցմա արգելք ստանալով Էմիրությունների տարածք մուտք գործելու համար։ Ինչպես գրում են ադրբեջանական լրատվամիջոցները, նախորդ գիշեր Դուբայի օթանավակայանում բերմանը ենթարկվել ադրբեջանի քաղաքացի գործարար Հայամ Իլհամ Օղլու Սաֆարլին։ Ձերբակալությունից մի քանի րոպե առաջ Սաֆարլին հասցրել է Instagram-ի իր էջում գրառում թողնել. Ինչու են ադրբեջանի քաղաքացիներին արտաքսում Դուբայից, ինչ է կատարվում։ Նշվում է, որ Սաֆարլին ձերբակալվել է առանց պատճառի, իսկ նրա աշխատանքային վիզան չեղյալ է հայտարարվել։ Ըստ տեղեկությունների, նմանատիպ միջոցներ են ձեռնարկվում ԱՄՆ-ում աշխատող ադրբեջանի այլ քաղաքացիների նկատմամբ։ ԱՄՆ-ում ադրբեջանի դեսպանատանը Ազեր Դեյլին հայտնել են, որ այդ երկրի դիվանագիտական առաքելությունը համապատասխան նոտա է հղել Արաբական Միացյալ Էմիրությունների արտաքին գործերի նախարարությանը Սաֆարլի գործով տեղի ունեցած միջադեպի կապակցությամբ։ Ադրբեջանում բազմաթիվ տուրիստական ընկերությունների ղեկավարներ մտահոգությամբ են հետևում ներկա իրավիճակին, ընդգծելով, որ երկու երկրների հարաբերություններում առաջին անգամ են բախվում նման վիզային ճգնաժամի։ Սովորաբար դեսպանատունը վիզաները տալիս է մի քանի ժամվա ընթացքում, եւ հիմա մեր քաղաքացիների բոլոր անունները ներառվել են ծև ցուցակում։ Մենք չենք հասկանում, թե ինչ է կատարվում, ասել է ադրբեջանական զբոսաշրջության ոլորտի ղեկավարներից մեկը։ ԵՄ դիտորդական առաքելությունը հայ-ադրբեջանական սահմանագոտու դիտարկումը կսկսի հաջորդ երկուշաբթի օրվանից։ Այս մասին Բեռլինում հայտարարել է կառավարության խոսնակ Շտեֆեն Հեբեշտրեյտը։ Նրա խոսքով հայ-ադրբեջանական սահմանը դիտարկելու են նաև 15 ոստիկաններ Գերմանիայից։ Դաշնային կառավարությունն առաջարկում է նաև քաղաքացիական փորձագետներ ուղարկել։ Ընդհանուր առմամբ մոտ 100 կին և տղամարդ պետք է մասնակցեն ԵՄ առաքելությանը, որը գլխավորում է Գերմանիայի դաշնային ոստիկանը։ Փետրվարի 14-ին ժամը 18:05-ի սահմաններում Նորաբաքի ուղությամբ նախնական տվյալներով հակառակորդի կրակոցից հրազենային վիրավորում է ստացել ՊՆ Զորամասի զինծառայող ԴՊՆ։ Զինծառայողի վիճակը գնահատվում է միջին ծանրության։
Կյանքին վտանգ չի սպառնում։ Դեպքի հանգամանքները լիարժեք պարզելու համար տարվում է քննություն։ Ադրբեջանի քաղաքացիները 2022 թվականի ընթացքում Հայաստանում երկու անշարժ գույք են ձեռք բերել։ Այս մասին Սպուտնիկ Արմենիային հայտնել են Հայաստանի անշարժ գույքի կադաստրի կոմիտեից։ Ի պատասխան գրավոր հարցման, ստացված տեղեկանքի համաձայն, Ադրբեջանի քաղաքացիները 2022 թվականի ընթացքում մեկ բնակարան են ձեռք բերել Երևանի բազմաբնակարան շենքերից մեկում և մեկ անհատական բնակելիտուն Լոռու մարզում։ Կադաստրից նաև հայտնել են, որ Թուրքիայի հանրապետության քաղաքացիները 2022 թվականին Հայաստանում 11 անշարժ գույք են ձեռք բերել, 11 բնակարան Երևանի բազմաբնակարան շենքերում։ Մարզերում Թուրքիայի քաղաքացիները անշարժ գույք չեն գնել։ Բեմզաշենում դաժանաբար սպանված ընտանիքի հայրը Սևակ Մելիքսեցյանը հրապարակային մեծ զրույցում ասել է, որ մարդասպանները իր բնորոշմամբ ձերբակալված երկու վիշվածքներն են։ Փաստերը կան, անալիզի արդյունքները կան, ոնց կարելի անգամ կասկածել, որ այդ մանյակները չեն սպանել, ասել է Սևակը։ Երբ տեղի ունեցավ այդ սարսափելի դեպքը, տարբեր խոսակցություններ, տարբեր վարկածներ առաջ քաշվեցին, անգամ կասկած կար, որ ադրբեջանցիներն են սահմանը հատել, դիվերսիա իրականացրել։ Մեր հայ ժողովրդին գիտեք էլի, ինչ ասած խոսում են, այս ժողովրդից ամեն ինչ հավատալու է, մանյակ մարդասպաններ, վիժվածքներ, մտածել են ես իմիջ միլիարդատեր եմ, փաստ է, որ նրանք մանյակ են։ Արկադի Բարսեղյանի պաշտպանը պնդում է, որ իր պաշտպանյալն անմեղ է, դուք համոզված եք, որ մարդասպանները հենց ձերբակալված անձիկ են։ Փաստեր կան, անալիզի արդյունքներ կան, դրանցից մեկն էլ մեղքը ընդունել է, որտեղ են ենթադրյալ հանցագործների ընտանիքի անդամները, փախել են, տարել են։ Ես որ բան չանեմ էլ, գյուղի ժողովրդին փոխարեն կանի, ինձ ոչ մեկը չի կարա մեղադրի, մեղադրող են, թող դրանց մեղադրեն, բերեն գյուղի մեջ կանգնեցնեն գյուլեն, ես ինչ կուզեմ կանեմ, ինձ ով կարա բան ասի։ Դատական պրոցեսներին հետևում եք, երկու անգամ նիստ է եղել, կալանավորումը երկարացրել են, դեռ ուրիշ բան չկա, ամբողջ գյուղը սպասում է ամենի վերջին, այդ տղամարդիկ ձեր ընկերներն են եղել։ Դո չէ, դրանք ինձ ինչ ընկեր, այդ վիժվածքների հետով կան ընկերություն անի, որ ես անեմ, դրանք հոգեկան հիվանդներ են, ձեր տուն երբևիցե նրանք եկել են, վրույրը ինչ վիժվածք է, դրա հետ ընդհանրապես կապ չեմ ունեցել, այն Արկադի կետել չորս ընկեր շփում է եղել, բայց ինձ ընկեր չեն եղել, նրանց հետ պատվահանջ ունեցել եք, ինչ պատվահանջ, ոչ մի նման բան, դրանք ով են, որ նորմալ մարդը կարա դրանց հետ շփվեր, եթե բերեն տան ձեռս դրանց, այն ամենավատ բանը, որ կարա ձեր մտքով անցնի կանեմ, ինչ եք կարծում, պիտի խելոք տեղս մնամ, իմ առավոտները գերեզմանում են սկսվում, լույսը բացվելուն պես գնում եմ գերեզմաններ, իրավապահներին վստահում եք, եթե այս գործը պիտի արդարչանեն, եթե մեղավորը պիտի ազատության մեջ մնա, թող բոլորն էլ իմանան, որ մի օր նրանց տունել են մտնելու, ոչ ոք այս կյանքում նման բանից ապագրված չէ, դա բոլորիս գործն է, ինչքան շատ բացահայտվի ամեն ինչ, այնքան լավ, իմ երեխեքը այնքան լավն էին, այնքան խելացի էին, միջև մա երեխեքի նկարները դպրոցի պատին փակցված է, իմ կյանքի իմաստն էին, հիմա որտեղ, ում հետ եք ապրում, քրոջս հոր եղբայրներիս հետ, միջով տեսնենք, ինչ կգա գլխներիս։ Համացանցում տարածվում է մի տեսանյութ, որն արվել է գաղտնի Ռուսաստանի զինկոմիսարատներից մեկում։ Տեսանյութում պատկերված է, թե ինչպես են զինկոմիսարատում ստիպում, որ Հայաստանի քաղաքացին, որը չի հանդիսանում Ռուսաստանի քաղաքացի, մեկնի պատերազմ։ Ընտանիքով եկել եք, աշխատատեղեր եք զբաղեցնում, իսկ հենց պետությունը ձեր կարիքնունի փախչում եք, ձեզանից ի՞նչ տղամարդ, ասում է զինկոմիսարատի աշխատակիցը։ Տղամարդը ակադարձում է, որ ինքը չի հանդիսանում Ռուսաստանի քաղաքացի, սակայն ստանում է հետևյալ պատասխանը. Ինչ կապ ունի, դուք այստեղ եք ապրում, ձեր կին ու երեխաներն այստեղ են, ուրեմն գրեթե քաղաքացի եք, տղամարդուն նաև սպառնում են, որ հրաժարվելու դեպքում կվարվեն օրենքի ողջ խստությամբ։